Նորոսումն ակնտարին մեկնարկում է փոփոխությունները ոչ միայն ավագ դպրոցներում, այլև հիմնական։ Ոլորտի նախարարն այսօր հանդիպել է հիմնական դպրոցների տնօրենների հետ։ Նա ասաց, որ այն բոլոր ծրագրերը, որոնց մասին կանխավ խոսվել էր, բավականին մեծ ծավալով կատարված են, եւ փոփոխությունների ամբողջ փաթեթը ներկայացվեց տնօրեններին։ Կարևոր է 4-րդ եւ 5-րդ դասարանների քննությունների ձևաչափի փոփոխությունը։ Բանավոր քննությունը վերադարձնում ենք, փոխադրություն, շարադրություն, որպեսզի երեխաները կարողանան նաեւ ինքնուրույն իրենց եսը ունենան, որովհետև տեստային համակարգի սովորեցումը կլինի երևի ավելի շատ ավագ դպրոցում, որպեսզի պատրաստ լինեն։ Փոփոխություն են կատարվել ուսուցիչների եւ տնօրենների ընտրության կարգում։ Նախարարը տեղեկացրեց, որ նախ ավագ դպրոցի ուսումնական ծրագրում փոփոխություններ կլինեն եւ հետո նոր միայն կփորձեն չափորոշիչային ձևաչափ միջեցնել հիմնական դպրոց։ Նախարարը նշեց, կան մարզեր, որ դպրոցների ֆինանսավորման հետ կապված բավականին մեծ խնդիրներ ունեն։ Մկրտչյանի խոսքով մտածում են դպրոցների ֆինանսավորման մոդելը թարմացնելու մասին, քանի որ մեր երկրում հնարավոր չէ մեկ բանաձևով բոլոր դպրոցների ֆինանսական հարցերը կարգավորել։ Իսկ առաջին դասարանցի չունենալու պատկերը որոշ հեռավոր գյուղերում պահպանվել է։ Մեր դպրոցների մի զգալի հատված 100 աշակերտից ցածր աշակերտություն ունի, եւ այդ երեխաները մեղավոր չեն, որ իրենք այդ բարձրության, ասենք 3000 մետր բարձրության վրա է։ Այդպես մեխանիկական լուծում չի լինում։ Այսինքն, եթե մենք դպրոցը փակենք, կենտրոնացնենք, բոլորին ավտոբուսներով տեղափոխենք, ճանապարհներ չկան, ասենք ծմեր այդտեղ 2-3 մետր ձյուն է լինում։ Հիմա փորձում ենք համաշխարհային փորձը նայել, եւ Ռուսաստանի հյուսիսային հատվածներում, եւ Կանադայում, Սկանդինավյան երկրներում ունեն իրենք մեթոդոլոգիաներ։ Հանրապետության 1430 դպրոցից ավելի քան 800-ը մինչեւ 300 աշակերտ ունեն։ Մկրտչյանի հավաստմամբ երկկոմպլեկտ, երրակոմպլեկտ դասարանները սովորելու իմիտացիա են տալիս, բայց դրանցում կրթության որակը բավարար չէ։ Երևանի քաղաքապետն էլ նշեց, որ եթե նախկինում դպրոցների նորոգման համար միայն պետ բյուջեից էր գումար տրամադրվում, ապա այս տարի համայնքային բյուջեն ևս կֆինանսավորի։ Այսօր բոլորս էլ գիտենք, որ կան խնդիրներ Երևան քաղաքում դպրոցներում, հիմնականում վերանորոգման աշխատանքների ուղղությամբ, որոշ մասը տոկոսային առումով շուրջ 40%-ը վերանորոգված են, բայց 60%-ում ունենք այդ հարմարավետության խնդիրը։ Բայց 3 տարի առաջ Հանրապետության նախագահի առաջարկով Երևան քաղաքի բոլոր դպրոցները ջեռուցվեցին, թե հիմնական, թե ավագ դպրոցները, դա քայլերից մեկն է։ Երևանի 84-րդ հիմնական դպրոցի տնօրենը նկատեց, կրթական համակարգն աշխատում է համահունչ, նախարարի առաջարկների հետ համաձայն են։ Դրական են արձագանքել հատկապես քննության բանավոր կարգին։ Օրինակ, ուսուցչի ընտրության կարգում նախատեսվում փոփոխություններ, շատ տեղին է եւ ժամանակին։ Տնօրենների լիցենզավորման այդ խնդիրն է առաջ քաշել, դեռ օրենքի ուշ չգիտեմ ստացել է եւ երբ կստանա, շատ գնահատելի է տեղը տեղին, եւ այդ նոր առաջարկությունները համահունչ են այսօրվա դպրոցի ընդհանրապես հանրակրթության առաջընթացին։ Իդեպ կրթության ու գիտության նախարարը այսօր կհանդիպի նաեւ ապակ դպրոցի տնօրենների հետ։ Նանա Հայրապետյան, Արթուր Սուքիասյան, Էպիկենտրոն։